Այսպիսի համակարգերը, այսինքն ոչ դեմոկրատական, մինչև 10 րոպե մնացած փլուզման ամեն ինչը նորմալ է։ Շատ լավ է, եղանակը պայծառ է, Ամեն ինչը Իրաքի նման, այո, Իրաքի այո, գործոց այո։ նախարար, կհիշեմ, արտաքին գործոց, Այո, Սահաֆ անունը, եթե կհիշես, այո, Սադամի ժամանակ։ Կսեր, որ Ամերիկան կբարդվի, մինչ այդ ներս մտավ Ամերիկա։ Նույն վիճակն է, այսինքն եթե վախ չլիներ ինչ որ մի բանից, Իրանում ինտերնետը չէր անջատվի, հեռախոսները չէին անջատվի եւ նման քաոս չէր ստեղծվի հասարակության շրջանում, որովհետեւ կապ չունենալը արդեն ինքնին, եթե նույնիսկ պատերազմ էլ չլինի, այս դարում կապի միջոցները կտրելը արդեն հասարակության մեջ դու ստեղծում ես ոչ բարվոք իրավիճակ, մարդիկ չեն կարողանում իրարից լուր ստանալ։ Հիմա արդեն պատերազմն էլ դրա վրա կուտակված։ Խամենեին, այո, ինքը ուղղակի սիմվոլիկ հրամանատար էր, բայց ամենաբարձրագույն արժեքը եւ բարձրագույն հրամանատարն էր համարվում եւ առաջին ժամին կարողանաս հարվածես նման բարձրաստիճան հոգեվորականի, դա արդեն նշանակում է, որ դու պատերազմը սկզբից տանուլ ես տվել։